ոռոգման արդիական համակարգերի ներդրման համաֆինանսավորման ծրագիրը հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծը զեկուցող Գեղամ Գևորգյան, խնդրեմ պարոն Գևորգյան։ Շնորհակալություն։ Մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգային 27-րդ հարցով ձեր հաստատմանը ներկայացում ոռոգման արդիական համակարգի ներդրման վարկի սուբսիդիա ծրագիր հաստատելու մասին որոշման նախագիծը։ Սրանք կաթիլային և անձրևացման համակարգերին են վերաբերվում։ Ծրագրի շրջանակներում 2018 թվականի ընթացքում վարկ է տրամադրել թվով 8 շահառուներին Արագածոտ, Արարատ, Կոտայք և Սյունիքի մարզերում։ Ընդհանուր կազմել է 315 միլիոն 526 հազար դրամ, 146 հեկտար ընդհանուր տարածքով։ Ուրեմն տենդենսը գնահատվում է այսպես, հոկտեմբեր-դեկտեմբեր ամիսների ընթացքում տրամադրվել է 8 վարկից 5 վարկը։ Նախագծով, որպեսզի ծրագրի ընթացքը ավելի արդյունավետ ընթանա, առաջարկում է հետևյալ տարբերակները։ Համաֆինանսավորման տարբերակ, նախատեսվում է պետական բյուջեի հաշվին աջակցություն ցուցաբերել ոռոգման արդիական համակարգի ներդրման գործընթացին, կիրառելով ըստ տնտեսվարող սուբյեկտների ցանկությամբ ներքույշալ տարբերակներից որևէ մեկը, կամ սուբսիդավորվում է ոռոգման արդիական համակարգի 2%-ը, եթե ընտրում է կապալառույը, ուրեմն կապիտալ ծախս, սխեմայի կազմում և ներդրման աշխատանքներ, և այստեղ ևս 3 հեկտար հողատարած կունեցող կոոպերատիվների համար ու այս սահմանապահ համայնքների համար սահմանվում է 0% տոկոսադրույք, եթե տնտեսվարող սուբյեկտ, այսինքն ֆերմերը ընտրում է առանց կապալառուի տարբերակ, այսինքն ինքն է ուզում ներդրման աշխատանքները կատարվել, ստեղ արդեն կոնկրետ սուբսիդավորում են կապիտալ ծախսերը, մոտեցնող խողովակ, գլխամասային հանգույց, բաշխիչ ցանց։ Բայց սա տոկոսի սուբսիդարում նաև մի մեխանիզմ է առաջարկվում, երբ որ քաղաքացին չի ուզում օգտվել բանկի տոկոսից, այլ իր միջոցներով է ներդրում կատարում, այստեղ մենք փոխհատուցում ենք արդիական համակարգի ներդրման 16%-ը, իսկ օրինակ այն տեղերում 3 հեկտարի համար 18%-ը։ Նոր մեխանիզմ է առաջարկվում նաև գերնորմալտիվային հողերի համար, այստեղ ևս 0%-ով ենք տալիս և էլի քեշբեքը կազմում է 18%։ Այստեղ երկու մեխանիզմ է կիրառվում՝ տոկոս ու շատ լավ։ Հիմա մենք առաջարկում ենք վարկ գյուղացում տնտեսությանը, որպեսզի իրենք իրենց ունենան կաթիլային ոռոգման համակարգ կամ անձրևացման համակարգ։ Այդ վարկը մենք առաջարկում ենք քանի տոկոսով։ Վարկը սովորական տեղերում կոպիտ ասած 2%-ով, կոոպերատիվների գերնորմատիվային հողերի համար 0%։ Հիմա հետո կա այնտեղ մի հատ մեխանիզմ, եթե իրանք ներդրում են որոշակի գումար, մենք իրանք ինչ ենք անում, վերադարձնում ենք, համաֆինանսավորում ենք, կարո՞ղ վերադարձնել, համաֆինանսավորում, ինչքան 16% կամ 18%, եթե էլի 2%-ի պարագայում 16% ենք տալի, 0%, այսինքն այն շահառուները, որոնք կարող 0%-ով օգտվեն, այսինքն կոոպերատիվ, գերնորմատիվային և սահմանամերձի համար 18% ենք վերադարձում, այս տոկոսները հաշվարկվել, ընդհանուր ծախսի 18%, օրինակ 2 միլիոն դրամներ է դնում, մենք այդ 2 միլիոն դրամի 18%-ը, այսինքն մարդը ենթադրենք 2 միլիոն ներդրում արել, այդ ամբողջ գումարը, այդ ամբողջ գործը արել է, մենք իրան 360 հազար դրամ վերադարձնում ենք իրան, կանխի, փոխանցում ենք իրան, այդ կարճ ասած այդ 2 միլիոն դրամից մի հատ էլ 360 հազար դրամը մենք ենք ֆինանսավորում այդ ամբողջ պրոցես։ Կամ վարկն ենք սուբսիդավորում, կամ այս մենք հնարություն ենք տալիս, որ տնտեսվարող սուբյեկտի ինքը ընտրի, թե որ տարբերակը, այսինքն որ մեկը կարող է վարկ վերցնելու կարիք չունի, հա, այդ տրամաբանությամբ, և մենք իրան օգնում ենք, կամ բանկի հետ խնդիր ունի, գրավի խնդիր ունի, շատ լավ, համեցեք։ Այս սա նշանակում է, պարոն վարչապետ, որ յուրաքանչյուր ոք, ով կաթիլային համակարգ է ծրագրում քաշել այս տարի իր հողատարածքում, լինի դա վարկային միջոցներով, թե սեփական միջոցներով, գյուղնախարարության այս ծրագրով կոնկրետ ֆինանսական աջակցություն ենք տրամադրում այդ մարդկանց։
Եվ ուղակի աջակցություն և վարկի սուբսիդավորում, այսինքն որ տարբերակով, որ շարջում, այսինքն իր համար կամ-կամ, այսինքն կամ սուբսիդավորում, կամ գումարի վերադարձում։ Պարոն Վարչապետ, սա աշխարհում տենդենս կա, որ կապիտալի համաֆինանսավորումը այս տարբերակով բավականին ինքը դժվար պրոցես է, բայց շատ ավելի արդյունավետ պրոցես է, որովհետև բանկի տոկոսի տոկոսադրույք սուբսիդավորելու պարագայում վերջնարդյունքում մենք քաղաքացու բանկի փողն ենք սուբսիդավորում, ոչ թե քաղաքացու ֆինանսական միջոց, այստեղ կապիտալ ինվեստիցիան շատ ավելի մեծ ազդեցություն ունի տնտեսական աճի վրա։ Դամերս գաղափարը մենք սկսել ենք, ինքը կիրառվում է եվրոպական զարգացած երկրներում այս մոդելը։ Շատ լավ։ Հույս ունենք այս ծրագիրը, համեցեք, Մանխաչյան։ Պարոն Վարչապետ, ուղղակի ապագայում մտածելու համար միտք, եթե մենք տեսնենք, որ այս ծրագիրը ճիշտ է գնում, մենք հիմա սահմանափակենք միայն կաթիլային եղանակով կամ անձևացման եղանակով ոռոգման համակարգերի նկատմամբ, բայց մենք լիզինգի տոկոս, օրինակ, սուբսիդավորում ենք ավելի լայն անունով տեխնիկական կազմի համար։ Եվ ընտեղ ենք ծախսանում, այստեղ ենք ծախսանում, եթե սա ճիշտ է, պետք է մի օր մեզ թույլ տանք, եթե մարդը գալիս է նույն սարքավորումը իր միջոցներով առնում է, մենք քեշբեք անենք նաև կապիտալ ապրանք առնելու համար, բայց փորձնական սա անենք, հետո հասկանանք որքանով է էֆեկտիվ, նոր մտածենք ռիսկերը, որոնք կարող են լինել։ Շատ լավ, պետք է իսկապես հասկանալ, գաղափարը առաջին հայացքից գրավիչ է, բայց դրա արդյունավետությունը պետք է իսկապես գնահատել։ Շատ լավ, այլ հարցեր, համեցեք։ Ես առաջարկում եմ այս ծրագիրը նույնպես երամսյակը մեկ քննարկման առարկա դարձնենք արդյունքները, եթե հնարավոր լինի ինչ-որ բանով նպաստել արագացմանը, արագացնենք։ Քննարկման ֆորմատ եկեք որոշենք, որտեղ պետք է քննարկենք, ով պետք է քննարկի։ Ցանկացած տարբերակ, որը ընդունելի կամ արագացնենք։ Պետք է ֆորմատ որոշել, որովհետև չեմ կարծում, թե կառավարության նիստում պետք է քննարկենք։ Կարևոր հարց է, կարծում եմ։ Դուք հնչակել եք, որ սա պետք է լինեն մասսայական ծրագրեր, մենք պետք է ունենանք մասսայական արդյունք, լավ չլինի կարողացում։ Ուրեմ այն։ Միանշանակ համաձայն եմ պարոն Գրիգորյանի հետ, մեր նպատակն է, որպիսի իրոք սրանք դառնան մասսայական ծրագրեր, այդ իսկ պատճառով պարոն Գևորքյանը և գյուղնախարությունը 15 օրը մեկ մեզ տեղեկացնելու է ծրագրերի ընթացքի վերաբերյալ։ Շատ լավ, երեք ամիսը մեկ կառավարության նիստ կմցնեք այս ծրագրերի մասին բանը, հաշվետվությունը։ Շատ լավ, այո, բոլոր ծրագրերը։